Բաժանորդներ, այստեղ ես պատրաստել եմ եղինջով տորտ։ Անտապակած եղինջ է, պարզապես տորտի ձևով եմ ստացել։ Ինչպես եմ արել այս պատրաստումը։ Սկզբից եղինջը լվացրել եմ, հրել եմ բիրֆի։ Հետո ջուրը քամել եմ, ընդտարապես եղինջը չեմ է կտրատի, այդպես մեծ չապերով եմ արել։ Հետո եղինջը հանել եմ, քամել եմ, կամ վրայից ջուրը դատարկել եմ, որովհետև ջուրը ես արդեն տեղադրել եմ տեսանյութ, որ մազաթափությունը շատ լավ է, մազերի աճն է կարգավորում։ Ահա, եւ հետո նրա մեջ լցրել եմ կարաղ եւ 4 հատ ձու։ Եղինջի չափը երևի մոտ 4.5 կիլոգրամ է, ես չգիտեմ, չեմ կշռել։ Մոտ 5 կիլոգրամ եղինջ է, 4 ձու եմ ավելացրել կարաղ։ Հետո ինչպես եմ արել։ Ես այստեղ երբ որ տաբակել եմ արդեն, լավ քամել եմ, դրել եմ մեջը։ Հետո վրան ձու լցրել եմ հավասարաչափ։ Հետո կաստունկան շրջել եմ, որպեսզի հավասարաչափ ձուն տարածվի եւ ընդհանրապես չեմ էլ խառնել։ Վրան ավելացրել եմ վերջում սև պղպեղ եւ կարմիր պղպեղ։ Արդեն դուք տեսնում եք սա։ Հիմա այս շուտ կդամ, որպեսզի դուք տեսնեք, եթե ուզում եք կամ այսպես կարող եք երկու ձեռքով վերցնել երկու Հետրել, նայ, ինչպես կարող եք անել։ Վերցնում եք, ես մեծ երկով եմ աշխատում։ Միանգամից կարող եք այսպես դարձնել այս ափսեի մեջ։ Ուղղակի ես նկարում եմ, հետին ինձ համար մի քիչ դժվար է, բայց հիմա կանեմ դեպ։ Այս կողմից է շրջած ավելի լավ կլինի ժարիտ խառնելու բաներով անեք։ Շատ ավելի հեշտ կլինի տեղափոխումը։ Կամիս կդալներով բնենք, տեղափոխենք այս ափսեի ճեղքը։ Ահա, ուզենանք այս կողմից կթնենք մեր եղինջից պատրաստված տորտը, նորից այս կողմում է կարող ենք ցանել կարմիր պղպեղ, կարող ենք ցանել սև պղպեղ, ես այն կողմից արդեն ցանել էի, եւ շատ գեղեցիկ, շատ համով, շատ առողջարար կստացվի։ Դա տեսեք ինչպիսին է մեր տորտը եղինջով։ Ափսեն է, ինչ ափս է, որ կնախընտրեք, շատ լավ ուտելիք է, շատ լավ հյուրասիրման տարբերակ է, շատ առողջարար ուտելիք է, բայլեք, եւ եթե այս տեսանյութը ձեզ դուր եկավ, դնում եք լայք, չեք մոռանում բաժանորդակրվել մեր ալիքում եւ սեղմել զանգակի կոճակը, որպեսզի ոչ մի տեսանյութ բաց չթողնեք, որովհետեւ մենք մեր ալիքում տեղադրում ենք չափազանց շատ առողջարար, շատ կարեւոր նյութեր։ Խնդրեմ տեսքը, տեսեք, եւ անպայման դիտեք նաեւ այն տեսանյութերը, որոնք այս թեմայից առաջ եմ տեղադրել։ Եղինջի մեջ ինչ օգտակար հատկություններ կա, ինչ կան հիվանդությունների թեմե պայքարում, ինչպես նաև մազաթափության թեմը, նորից եմ ասում, դրա համար էլ է առողջարար, եւ այս մանրամասնությունները ծանոթանալով կիսվեք նաև մյուսների հետ։ Այս կանը ինչ ուզում եք ձեզ հետ կիսվել եղինջով տորտ պատրաստելու վերաբերյալ։ Հաջողություն ձեզ բոլորիդ եւ եղեք առողջ։